Բարև ձեզ։ Սա մեր խումբն է։ Հիմա մենք այս խմբով կարձանագրենք մեր ամեն հինգշաբթի օր մենք նշում ենք կանանց օր, այդ օրերի արած աշխատանքները։ Արդյունքները, չէ՞։ Ինչ արդյունք հիմա այս պահին ունենք։ Գտնվում ենք այս, ոնց էր կոչվում, ինչ ենք անունը դրել։ Հիրիկանոց, այ, որտեվ հիրիկներ էինք տնկել։ Ինչ վիճակում է, ինչ ես կարծում, լավ է, գոհ ես դու։ Շատ չէ, բայց ընդհանրապես լավ է։ 100%-անոց արդյունք չունենք, բայց այսպիսի վիճակ է։ Բայց պահպանված բույսեր ունենք։ Հաջորդը գնացինք, ուր ենք գնում։ Այստեղ տնկել ենք ինչեր։ Մագլցող բույսեր։ Տարբեր մագլցող բույսեր։ Ունենք մի քանի արդյունք, այսպես։ Այս սրանք են լավ երևում, արդեն բոյվացել են։ Եվ ամբողջ շարքով մեկ, բայց ունենք նաև, որ չորացել են, չէ՞։ Մի քանիսը չորացել են, գնացինք առաջ։ Սա մեր ի՞նչն էր։ Ծաղկանոցը կամ ծաղկոցը։ Ո՞նց է վիճակը, ինչ եք կարծում։ Լավ, ինձ թվում է լավ պահպանվել։ Այո, այս ծաղկոցը շատ լավ է պահպանվել, արդեն սկսում է նույնիսկ ծաղկել է։ Տեսեք, ահա։ Սա շատ լավ է պահպանվել։ Գնացինք առաջ, հիմա գնում ենք դեպի ուր։ Ուր ենք գնում։ Տեխնոլոգիայի սրահի ծաղիկների մոտ։ Գնացինք, տեսնենք այնտեղ վիճակը ոնց է։ Ահա։ Ինչ վիճակ է հիմա այստեղ, մոտիկացնենք, նայենք։ Ահա։ Ինչ էր, լավ է վիճակը։ Ասա, լսա, լավ է։ Ծաղիկները միացել են, բայց դեռ Կպել են, բայց այո, ծաղիկներ դեռ չենք տեսնել։ Ահա, սա էլ մեր այս վերջին մեկ շաբաթ առաջ կատարած ծաղկոցն է։ Տեսեք, լավ է պահպանվել, ինչ եք կարծում։ Լավ վիճակում է, այո, պահպանված է, ծաղիկներն աճում են, ամեն ինչ առայժմ լավ է, հուսանք այսպես է կշարունակվի լավ։ Շատ լավ է։ Վերջին արձանագրությունն էլ արեցինք, վերջին տնկածը, հիմա ինչ հասկացանք, գոհ ենք, թե չէ։ Այո, մեր ծաղիկների 70%-ը պահպանվել են։ Այո, մեր տնկածների ծաղիկ է, թե թուփ է, թե մագլցող բույսեր են, 70%-ը կարելի է պահպանել։ Հիմա վերջնա ինչ պիտի անենք մենք, ամենադժվար փուլին ենք հասել։ Ո՞րն էր այդ փուլը։ Խնամենք։ Այո, առջևում ամառ է, շոգ ամառ է սպասվում, չէ՞։ Մինչև հիմա եղանակները մեր օգտին բարենպաստ էին, մեզ օգնեցին, օգնեց եղանակը շատ, բայց մենք հիմա առջևում ունենք շոգ ամառ։ Խոստանում եք, կօգնեք ինձ այգեպանին ջրելու հարցում։ Ապրեք։ Դե վերջ։ Այսքանով ավարտենք մեր արձանագրությունը, անցնենք գործի։ Գնացինք աշխատելու։